Փաստաբանների պալատը դեմ չէ բռնությունների կանխարգելմանը, բայց մենք ասում ենք օրինակի համար հետևյալը. Երբ որ գրված է ենթադրյալ բռնություն, ես իմիջայլոց ազգային ժողովում լսումների ժամանակ էլ ասեցի, միջազգային պրակտիկայում գոյություն ունի, կասկածի տարբեր չափանիշներ, եւ երբ որ մենք ասում ենք ենթադրյալ եւ այդ ենթադրյալ բռնության այդ կասկածի այսպիսի ցածր շեմի պայմաններում թույլ են տալիս ոստիկանությանը, եւ եկեք լինենք անկեղծ, գոնե առնվազն ոստիկանության, ասենք, ստորին, հա, այդպես ցավոս գրծեր սպայական անձնակազմի, հա, թաղայիններ եւ այլ այդ կոնտինգենտի, հա, այդ կատեգորիայի իրավապանների նկատմամբ չկա հանրային բավարար վստահություն։ Օրինակի համար թույլ տալ առանց դատական ընթերցումից գործադիր իշխանությունը միշտ հակված է օրենքը չարաշահելու, եթե չկա դատական վերահսկողություն։ Դա Շվեյցարիայից մինչև Հայաստան աքսիոմա է։ Եթե մենք թույլ ենք տալիս ոստիկանին մտնել ընտանիք, օպերատիվ ձևով արարքը որակել, ասել 20 օրով հեռանում ես քո բնակարանից, հետո եթե ուզում ես 36 ժամվա ընթացքում հանգնա վարչական դատարան, ասենք որ տնանք վիճակում լինես դուրսը, գնա քեզ համար մի տեղից հայցադիմում գրի, ներկայացրա վարչական դատարան բողոքարկի, կամ երբ որ ասում ենք 100 մետրից ավելի մի ընտրելը ոստիկանությանն ենք թույլատրում անձի ազատ տեղաշարժման իրավունքը նման կերպ սահմանափակել առանց դատական վերահսկողության, մեր մտահոգությունը զուտ դա է։